Հյուսիս հարավ ծրագրի մի մասն է, ինչ կարևոր նշանակություն ունի այդ ամբողջ ծրագրի մեջ այս կամուրջը։ Նախ ուզում եմ բոլորիս շնորհավորել այս լավ միջոցառման կապակցությամբ, ուզում եմ նշել, որ այս կամուրջը, այս հատվածի շինարարությունը կարող ենք նշանակությունը երկակի բացատրել, մեկ է հենց Երևան քաղաքի համար, կարծում եմ երթևեկության առումով բավական բեռ կվերցնի այս հատվածը իր վրա եւ մեր այլ հատվածներ բավական կթեթևանան։ Երկրորդը, այո, ինքը կազմում է մի ամբողջ մեծ ճանապարհի մի մաս եւ նաեւ այնպես է կառուցումները գնում, որպեսզի բավական հեշտ լինի հարավից դեպի հյուսիս տեղափոխող վարորդներին Երևանի այս հատվածով անցնել, մի կողմից հեշտությամբ Երևանը անցնել, մյուս կողմից Երևանի ընդհանուր երթևեկությունը չխոչընդոտել, չխանգարել, այսինքն ամբողջ նախագծման եւ կառուցման աշխատանքները այդ դրամաբանությամբ են գնում։ Նաեւ շարունակության առում։ Այսինքն բեռնաթափելու է քաղաքի հետ ծանրաբեռնված, այսպես հատկապես նաեւ այդ պիկ ժամերին այդ խցանված վիճակը։ Այո, կարծում ենք Ռազդանգետի կարևոր կամուրջներից մեկը կդառնա այն առումով, որ այլ հատվածներից բավական բեռ կվերցնի իր վրա, հաշվի առնելով, որ այս ուղղությամբ բավական ակտիվ երթևեկություն կա եւ կամուրջի կարիքը կար, բայց նորից եմ նշում, նաեւ կարևոր է, որ ոչ միայն Երևանի ներսի երթևեկությունը կթեթևացնի, այլ մեր այլ հատվածներից դեպի հյուսիս գնացող, բայց Երևանով գնացող ոսկերը ինքը հեշտությամբ քաղաքից դուրս կբերի մարդկանց։ Կամուրջի կառուցումը բավական կարճ տևեց, 3 տարի տևեց, եթե մշինարարության մեկնարկից սկսենք, որակի հետ կապված ինչ վերահսկողություններ են իրականացվել։ Այո, ուրախությամբ պետք է նշել, որ մեր ցավոք սրտի մեր այն եզակի խոշոր ծրագրերից է, որը բավական հեշտ ընթացավ։ Ուղղակի ընթացքում բարդություններ չեղան ոչ ֆինանսական, ոչ նախագծային, ոչ շինարարական, կամ այդ եղած խնդիրները, բարդությունները այդքան մեծ չէին, արագ կարգավորվեց եւ յուրախություն բոլորիս արդեն այսօր ականատես ենք մենք ճանապարհի բացման, կամուրջի բացման արարողությանը։ Ցավոք սրտի մենք, այո, շատ տեղերում ունենք նման խնդիրներ, հատկապես նախագծողների եւ շինարարների միջեւ, եւ հաճախ շինարարությունը սկսելիս նախագծային բազմաթիվ թերություններ, խնդիրներ են իհայտ գալիս, ու ստիպված ենք լինում անընդհատ երկարացնել գործընթացը շինարարության։ Այս դեպքը ուրախալի է, որ նման մեծ խոչընդոտներ չեղան եւ կամուրջը փորձարկում անցել է, պարոն Սարգսյան, թե այսօր է փորձարկվելու։ Իհարկե բոլոր ուսումնասիրությունները, տեխնիկական հսկողությունները, հեղինակային հսկողություն ամեն ինչ իրականացվել է, բայց մի հատ էլ ձեր աչքով այսօր կտեսնենք։ Խնդիրը մի քիչ բանկի ֆինանսական աուդիտի հետ է կապված, առաջին հայացքից մեզ հետ կապ չունի, բանկը իր մոտ աուդիտ է իրականացրել եւ որոշակի խնդիրներ է հայտնաբերել, բայց հաշվի առնելով, որ խնդիրը հետո ածանցյալ մեզ մոտ պրոբլեմեր առաջացրել Թալին Գյումրի հատվածի ֆինանսավորման հետ կապված, մենք հիմա որոշակի ֆինանսական միջամտություն կարգավորում ենք անում, միջև դա կարգավորվի։ Այսինքն մենք բյուջեից կտրամադրենք, որպեսզի շինարարությունը չկանգնի, ընթացքով գնա, միջև այդ հարցը կարգավորվի։